Չեմ հիշում, մենք քննարկումը որ մենք ունեցանք, շատ կարևորեցինք, մենք բանը, մենք ցանկանում ենք խնդիրը գա տարածվի խանութներով, սուպերմարկետներով, բանով եւ նոր այնտեղ ուզում ենք լուծենք։ Հենա խնդիրը լուծենք հենց սկզբից։ Որևէտեղ ստենայ ուրիշ բաներ կա, պարոն Պապայան, ստեղ ուրիշ տենդենսեր կա։ Գաղափարը լրիվ ձեր դուք ասեցիք, որ սպարող իրավունքները եւ այլն, բայց միանշանակով կարա դրա հետ հակառակ կարծիք հայտնի, բայց մենք ստեղ ուրիշ տենդենսեր ենք դնում։ Եթե փաստորեն մենք քաղաքացիներին ասում ենք մի գնացեք փոքր խանութներում առևտուր արեք, դա դա նշանակում։ Իր մեջ է դիտ պարունակումը։ Գնացեք, որովհետեւ փոքր խանութները ի վիճակի չեն այդ բանն անել։ Ի վիճակի չեն այդ բանն անել։ Դե պիտի անեն, ի վիճակ ուրեմն կփակվեն, իրավունքները կփակվեն, դա եմ ասում։ Մենք խոշոր բիզնեսին առավելություն ենք տալիս, փոքր միջին բիզնեսին տալիս ենք բանը, դժվար հնարավորություն ենք տալիս։ Հիմա չգիտեմ, ներողություն։ Եթե կամավոր ձևով կարելի է, եթե կամավոր, ասենք մեր տնտեսվարողները ցուցաբերեն այսպես կոչված ըմբռնողականություն, հասկանալ մեր անհանգստությունները եւ բոլորը կամավոր ձևով այդ խնդիրը լուծեն, այդպես անեն, այդ դեպքում հիատմի այդ հակասություն չի առաջանում, իսկ եթե դա լինի օրենքի պահանջ, որ հենց այն գլխից անեն, հակասություն առաջանում, խնդրեմ բացատրեք այս պահը։ Այո, պարոն Աղազարյան, հենց այդպես էլ կա, դուք շատ ճիշտ մեկնաբանեցիք, երբ որ մենք որպես պետություն պահանջ դնենք ընդդեսվարողների առաջ, որը ՀԱՏՄ-ով սահմանված չէ, ապա դա դառնում է հակասություն։ Սակայն եթե պետությունը ասում է, ես թույլ եմ տալիս, որպեսզի դու, եթե ուզում ես, ոչ պահանջ, քո մարքեթինգի համար, քո առաջմղման համար, քո սպառողների իրազեկվածության բարձրացման համար, քո սպառողների իրավունքների պաշտպանության համար նման գործի կիրառես, ապա ես ոչ միայն չեմ արգելում, այլ նաև ողջունում եմ, շատ լավ ես անում։ Հիմա ձեր նշած հարցադրմանը, պարոն Աղազարյան, օրենքի գաղափարը արտադրողներին պաշտպանելը չէ, վաճառողներին պաշտպանելը չէ, օրենքի գաղափարը սպառողների իրավունքների պաշտպանությունն է, որպեսզի նաև հակասություն չառաջանա քննարկման ընթացքում։ Էկոնոմիկայի նախարարության գործառույթներից մեկը ոչ միայն արտադրողներին, վաճառողներին, արտահանողներին, ներմուծողներին պաշտպանելն է, այլ նաև սպառողներին պաշտպանելն է։ Հիմա այս կոնտեքստում մենք այս նախագիծն ենք առաջարկել, իսկ սպառողների իրավունքները ինչի պետք է պաշտպանված լինեն եւ ինչ խնդիր ենք մենք այստեղ այս նախագծով լուծում։ Մենք ասում ենք, որ կներեք սոյայով կամ կոկոսի յուղից պատրաստված կաթնամթերքը առողջության համար վտանգավոր չէ, բայց դա թթվասեր չի, ժողովուրդ ջան, դա թթվասերի նման արտադրանք է, եւ այն մարդը, ով որ օրինակ X դրամով գնում է այդ արտադրանքը, ինքը պիտի իմանա, որ ինքը թթվասեր չի գնում, ինքը գնում է թթվասերի նման արտադրանք, եւ այն մարդն էլ որ 2x ապրանքով 2x գնով գնում է մեկ մյուս ապրանքը, ինքը թթվասեր է գնում, այսինքն ամենամեծ մոլորությունն է նա, որ մարդը օրինակ x դրամով կարա գնի մի բան, իրան թվա թե ինքը գնել է թթվասեր, բայց մենք պետք է ասենք, որ չէ, թթվասերը x դրամ չարժի, թթվասերը արժի 2x դրամ, եւ կողքի դարակաշարում է գտնվում, եւ դա շատ հստակ պետք է տարանջատվի, եւ սա շատ կարեւոր քայլ է։ Ինձ թվում է ծախսային մասով այդտեղ շատ մեծ ծախս չկա, ընդհանրապես մի հատ պլաստմասայի ստենդ են ավելացնում, որը մի քանի հազար դրամ արժի, եւ ես չեմ կարծում, որ օրինակ 100 մետր քառակուսի ունեց 100 մետրանոց խանութը, որը օրինակ բավականին մեծ շրջան առությունը ամեն օր անում, ասենք իր համար դա խնդիր է։ Իսկ ինչ վերաբերում է փոքրերը չեն անի, փոքրերը չեն կարող չանել, որտեղ բոլորը պետք է պաշտպանեն սպառողների իրավունքները։ Ես նա պարոն Աղազյանի հարցին լրացումն արա, այդ ֆինանսական մասը հասկացանք, լավ, փողի մասին չեն խոսում, տարածքի մասին են խոսում, բայց զուտ տեխնիկական կիրառման ժամանակ այդ նշանակումը փոքր խանութը ստացավ ապրանք, կաթնամթերք, խանութի աշխատողը պիտի սարսիրով կանի, հասկանա որն է, ու ընթացքում ինքը դա բաշխի դարակների մեջ, սա մեկ, եթե ընթացքում որևէ սպառող մտավ այդ խանութ, դարակից վերցրեց, ասենք օրինակ թթվասերը կանաչ դարակից, հետո հետ դրեց պատահաբար կարմիր դարակ, մեջ մի հատ պիտի հետևից կես ժամը մեկ մոնիտորինգ անի, հասկանա որ չեն խառնի, որովհետև կարող է տեսչական մարմինը ամեն պահի մտնի իր ստուգանի։ Այս բանն է, էլի գլխացավանքն է հատկապես փոքրերի համար։ Պանթունյան, այսպես թե այնպես անընդհատ դա արվում է, որովհետև միշտ վերցնում են երշիկը, տանում են, դնում են
Hați bașnum, pani de vers nu mentanem din moment macaroni cohcă, ai sincă în NPC problem, i-a canum ca, e miște de corzent hați, i-a canat fume. Când tine ne anume, e for, e procesim pe ca hetevel, e va când haite, vor goiciuni ne-a țancat să-ți ia vici acum, e chela mătuțean, het ca fați bană. E mai etemen gândmec, testumec, mi ia vici acum, vorte, tasă aman, canec, tătvaser, harnăvațen, idar het, hingeneanis, hingeneanis, miteum, etech, հայտը որ չկա տարաբաժանում բայց եթե տեսնում ենք օրինակ 10 հատը էստեղ է այս մյուս 10 հատի մեջ է այս 10 հատն էլ էստեղ է բայց մեկը այնտեղ է բնականաբար ակնհայտ է որ նման հետո նաև խանութները ունեն իրենց տեսախցիկները դրանցով նաև կարող են եթե այդպիսի իրավիճակ առաջանա ապացուցել որ իրենք այդտեղ մեղավորություն չունեն այստեղ ես կարծում եմ որ նման հարց չի կարող առաջանա եւ իմ կարծիքով այնուամենայնիվ սպառողների իրավունքների պաշտպանության հարցը մի փոքր ավելի պետք է երևի թե առաջնային լինի, քան թե ուրեմն վաճառողի, այսպես ասած, կազմակերպական հարմարավետության հարցը։ Մենք լուծում ենք, մենք սակայն մենք լուծել շատ կարևոր հարց, մի ոչ շատ բարդ հարց ընդ որում։ Բայց մենք շատ բարդ ասում ենք այդ հարցի լուծումը։ Տեսեք, պատասխան եք հարցին, կարող ես ներդնել ընդ վերսեն դնել ընդ այս անեն սխալվեն եւ այլ եւ այլ մատը տեսականի դա այդ մարդկանց բանանի հետո որ դուք ասում եք պարոն Պապայան որ սպորերի շահից են գերնում բնականաբար բայց դե նաեւ մենք ասում ենք չէ էսի սոյովա սարկածին սասակած ոնց որ ասած ինչ որ իմաստով բանան եք էլի ուղղորդ եք ասենք բոլոր դեպքում սիրելի քաղաքացի ավելավատությած սուպերմարկետ զառնես ապահով որտեղ այնտեղ հաստատ այդ տարածատումը կա որ չսխալվես հիմա պարոն Թունյան մենք ես հասու մենք շատ աշխատանք ենք բնակատարով որ շատ ձև քննարկել ենք եւ կարծեմ այդ բանը մենք շուտ կոնսենսուս ունենք այդ հիմա եթե այսպես փոխ եւ պարոն Պապյան որ դուք ասում եք կարող կամավոր անեն իրանք չէ եթե թող անեն բախի չեն անում չեն անում որովհետեւ գիտեն ստես մանևրելու տեղ ունեն դե թող անեն դե թող անեն այդ դեպքում բախի չեն անում ինք իր արտադրանքը եթե չի քի չի անում արտադրողը եթե բարի քիչ արտադրողը քի չի անում չի ասում ես էս եմ ծախում քեզ սիրելի ժողովուրդ չի անում չէ ուրեմն պարտադրենք որ անի Պարոն Ղազարյան, ասում եք գնա խոշորներից կառնի, փոքրից չի առնի։ Եթե խոշորից խափում, չի խափում, փոքրը կխափի, դեպես էլ պետք է լինի։ Եթե փոքրը չի խափելու, խոշորն էլ չի խափելու, ի՞նչ տարբերություն։ Դուք ասում եք, դե բանը, փոքրը դա չի անի, կգնան խոշորից կառնեն։ Կներեք, եթե փոքրը դա չի անի, պետք է գնալ նախ փոքրին տուգանել դրա համար, սպառողների իրավունքները չպաշտպանելու համար։ Եթե փոքր լինելը, պարոն Աղազարյան, ինդուլգենցիա չի, ՀԴՄ-ը չտալու, հարկ չտալու, սպառողին խափելու, ընդհանրապես այդ փոքր լինելը ինդուլգենցիա չի, որևէ բանի համար։ Եվ այդ փոքրության տակ, բանը 30 տարի շարունակ շատերը թաքնվել են, շատ բաներ անելով, բայց դա ինդուլգենցիա չի։ Ստանդարտները եւ օրենքները պետքա բոլորի համար լինեն, սա մեկ։ Երկրորդը, դուք ճիշտ եք ասում, շատ պարզ հասարակ հարց է։ Ասում եք, ինչի չեն անում։ Ինչի չեն անում, որովհետև մի մասը կանեն, մի մասը չեն անի։ Իսկ ինձ պետք է, որ Հայաստանի բոլոր սպառողները, ու գիտեք ով չի անի։ Հատկապես չեն անի նրանք, ովքեր սոյայի յուղով թթվասեր են վաճառում։ Հիմա ես ասում եմ, ես եկել եմ այն մարդու, այն թոշակառու տատիկը, որ կոպեկ եկել է իր բանը հավաքել է, մի ամն թթվասեր պիտի առնի, այդ մարդու իրավունքը պաշտպանենք։ Այն երեխան, որ տանելու են այդ թթվասերը բանը, տան իր իրավունքը պաշտպանենք։ Հիմա ես չեմ հասկանում ձեր մոտեցումը։ Ձեր ասած մեխանիզմը հակասում է մեր երկրի միջազգային պարտավորությունը։